Марк Шкасте! Арасе! Арам Бастурусти Чайкхаву, Стерем Дурцари! Ինչ մասկի շոու է, խնդալը սա գալի, արա այս ով աղրգեց ես, ով եք, ինչ եք ուզում, դե արի ջոգի ես կանից որն է Արսենը, մարդ չկա էլի, ով աղրգի, արա դեզ, Աբոն բարևում էր, բախով եք տարը, ապեր հետոք բարին կտնեմ եմ, բարելու եմ բարա, Ores arăf că te-ai mai servit că te luie. Maschi show, parve nu e în bucere. Herdă fata asta nectatoarea. Eliba nu ne caselu. Ce-mi cartă mă răbolul ăla să-ți tine să-ți cățăr? Ies porțul nu-i bat să trec. Ies el. Stați-mă, vor mechel cu săvăl, nu-i bani mei cu zoom. Ձեր ասելով, այնց աստասում, որ ես իմ փողից պիտի հրաժարվեմ։ Մենք դա կարող ենք քննարկել։ Գործարանը իննա։ Չէ դու, աչքիս լավ չես հասկանում ինձ։ Ես արդեն չգիտեմ ինչ լոզով խոսեմ քեզ հետ, ոնց բացատրեմ։ Լսիր, միստ իպիր, որ ես… Իսկ պարտքս։ Վարդանի հայրը ֆինանսական դժվարություններ չի ունեցել, ինչ պարտքի մասին կարող է խոսք լինել։ Փաստաթուղթ ունես։ Չէ։ Եվ ուզում ես, որ քո խոսքին հավատալով քեզ գումար տան, դու հաստատ նման բան չի իրավիճել։ Պարոն Գնունի, Վարդանը քեզ պարտք չի, հետևաբար պարտավոր չի քեզ ոչինչ վերադարձնել։
Ալո։ Ապեկներես չկարացիկա։ Արա ձեռ ես առնում, արա ոչ չկարացար գաս, արա ընկեր քանի օկեին ուղարկի այդ փուլը։ Եկեք ճիշտ հասկանանք իրավիճակը։ Ես չեմ ուզում անընդհատ ձեզ հակառակ խոսել կամ իլ ձեր դեմ դուրս գալ։ Չնայած այս ամեն ինչը ձեր հետ կապ չունի։ Ունի։ Թեկուզ էպես։ Եվ եկեք մի կողմ դնենք գործանը վաճառելու գաղափարը։ Դուք եք սկսել այդ պատմությունը։ Գիտեմ։ Բայց ամբողջ հարցը նրանում է, որ ես վճարել եմ գործանի համար գումարի գրեթե կեսը։ Գումարը տվել եմ Վարդանի հորը։ Հիմա ինչ եք ասում, հրաժարվեմ իմ բաժնից, մոռանամ պարտքս, տես ոնց կլինի։ Հիմա ինչ է, ես պիտի մտածեմ, որ տես բան չի եղել, բայց փողերս չկան։ Տվել եմ, ինչի համար եմ տվել, ես մեղավոր եմ, որ մահացել ա։ Ես լավ լսողություն ունեմ, գիտես։ Ինչ։ Ասում լավ լսողություն ունեմ, որ կարիք չկա բարձր խոսելու։ Բավոնց բացատրեմ։ Սիրանգիս թող Վարդանին, հա՞։ Պետք չի, որ նրա հետ խոսես ես ամենի մասին, կապ չունի։ Ես ինքս ամեն ինչ կճշտեմ։ Չեմ հասկանում, թե ինչ կա ճշտելու։ Պարտքի մասին։ Ես չհասկացա ինչ եք ասում։ Իսկ ինձ թվում, որ միայն հիմա ես սկսում հասկանալ ինձ։ Ես կճշտեմ ամեն բան, ու եթե իրոք քեզ պարտքեն, հավատավոր պարտքդ կստանաս։ Ես չեմ հասկանում, ինչ կա ստե ճշտելու, կամ ոնց է ճշտելու։ Երևի դուք չեք ճանաչել Վարդանի հորը։ Նշանակություն չունի։ Ունի, եթե իր տղան էլ իրան նմանա։ Լսիր, նորից եմ ասում, դա ոչ մի նշանակություն չունի։ Ես եմ քեզ ասում, ես ինքս ամեն բան կանեմ, իսկ հիմա խնդրում եմ… Ես չեմ կարող նստել ու սպասել։ Ես պանջում եմ, որ դու Վարդանին հանգիստ թող լես ու մոռանաս նրա մասին։ Ինձ իմ փողն է պետք, իսկ Վարդանին ես դեմքով չգիտեմ։ Ինչ վերաբերում է քո պարտքին, ես ինքս կգտնեմ քեզ, եթե պետք լինի։ Իսկ հիմա ցտեսություն։ Ասացի ցտեսություն։ Ես կսպասեմ։ Սպասիր։ Ուղղակի ձեր ասածը իմ համար մեծ կշիռ ունի։ Լավ, այլապես շարունակես։ Մի բան էլ, հանկարծ տպավորություն չստեղծվի ու ինձ լավությունս։ Գուցե դեռ դու պետք է շնորհակալ լինես, որ ընթացք չեմ տալիս Վարդանի վրա կրակելու գործին։ Ուրեմն մի բան էլ, երբ ինձ մոտ են գալիս մի խումբ թիկնապահներով, այնպիսի տպավորությունը դես սարսափազդու մարդ են։ Հուսով եմ տպավորությունը սխալ են, ու ինձնից վախնելու կարիք չկա։